Վերջերս կխոսենք հոգևոր կյանքի մեջ վտանգներու մասին եւ այսօր պիտի խոսենք նոր վտանգի մասին, որ հաջողությունն է։ Հաջողությունը շատ անգամ կգարձենք, որ Աստծո օրհնություն է եւ այո այդպես է, Աստված կօգնի, լավ բան է, բայց հաջողութենը վերջալ մեծ վտանգ մգա, որ այսօր անոր մասին պիտի խոսենք։ Մեր այսօրվա հատվածը թադավորած 8-րդ գլուխ 22-27 համարներն է։ Գուզեմ կարդալ, որովհետև գիտեմ, որ շատերու ծանոթ չէ այս պատմությունը, Քեթիոնի պատմությունն է։ Քեթիոնի պատմությունը գիտենք, որ ինչպես 3 հայրով թշնամին փանագը գործանեց եւ մեծ հաղթություն դարին, բարձաբես փողերով եւ լապտերներով այդ մեծ թշնամին վախցավ եւ իրարու սկսան զարնել եւ Աստված հաղթություն տվավ Քեթիոնի, բայց անգևերջ փամը կբադայի, որ այսօր ադոր վրա պիտի գետրորանանք եւ գուզեմ կարդալ, որբեսի հստակ գլա թե ինչի մասին կխոսիմ։ Թադարած 8:22-27 կսե Իսրայելի մարդիկը Քեթիոնի նսին մեր վրա թակավոր է ցուն ու քու որդիդ եւ քու թորդ, որովհետեւ մեզ Մաթյամի ցերքեն ազատեցիր։ Բայց Քեթիոն անոնցսավ. Ես ծեր վրա չեմ թակավորել, ոչ ալ իմ որդիս ծեր վրա պիտի թակավորե, ծեր թակավորը դերը թողլա, հաբա Քեթիոն անոնցսավ. Ցեզ մե փանմը պիտի խնդրեմ, ամեն մարդ իր ավարին օղերը թող ինձի դա, քանզի անոնք Իսմայելեցի լալով ոսկի օղեր ունեին, ու անոնք կսին, փոլոր սրդով գուդանք, ուստի լատմը պրեցին, ու ամեն մարդ իր ավարին օղերը հոն ցկեց։ Հավաքված ոսկի օղերուն գշիրքը 1700 սիգր ոսկի եղավ, մայիկներեն, քինդերեն ու Մաթյամի թակավորներում վրայի ձիրանի բատմուջաններեն եւ անոնց ուղդերում բարանոցին վրա եղած մանյակներեն զատ։ Ու Քեթիոն անոնցմով եփուտ մշինեց եւ իր Եփրա քաղաքի մեջ դրավ ու բոլոր Իսրայել հոն անոր յետևեն երթալով բորնգեցավ։ Ադիգա Քեթիոնին ու անոր դանը որոքայթ եղավ։ Հետաքրքրական է այս պատմությունը հաղթությունով կսկսի, բայց վերջին նախատասությունը լավ չի վերջանար։ Գսե Իսրայելի ժողովուրդը Եփուդին յետևեն երթալով բորնգեցավ, Քեթիոնին ու անոր դանը որոքայթ եղավ այդ Եփուդը, որ Քեթիոն շինեց։ Հաջողությունը սիրելներ ամենամեծ քննությունները մեկն է հավատացյալի ինչ տեսակ անձնավորություն ունենալուն։ Շատեր այսօր, երբ որ նեղության մեջ են, երբ որ դգար գսկան, երբ որ ջնշումի դագեն, կգանչեն գաղագեն դերոջը, ով դեր օգնե հասիր, եւ դերը իր ողորմությունով կհասնի մեզի օգնության եւ հաղթություն կուտա այն դժվարություններեն։ Սակայն շատ հաճախ այդ հաղթություններեն յետև աննկատ վտանգներ կան, որ գլուխնին կվերցնեն, ինչպես հբարդության փորձությունը, ինքնավստահություն եւ կամ սխալ դեղ տրված նվիրվածություն։ Եվ Քեթիոնի պատմությունը այսօր մեզի հստակ օրինակ մնե, որ այս մեկը իրականություն է։ Հաղթութենեն վերջ փորձություն կա եւ հոն է որ մեր իրական անձնավորությունը մեջտեղ գել է։ Պատմությունը գարտացին կսեք, երբ որ եկան Իսրայելի ժողովուրդ եւ ասին մեր վրա թակավոր եղիր, Քեթիոն չընդունեց։ Եվ սավ ես ծեր վրա թակավոր չեմ լար, բայց վերջը ինչ որ գարտանք գշարնակվի պատմության մեջ կտեսնենք, որ իր սածին հագասած իր խոսքերը եւ իր ռազը իրարու չփռնեց, հագասեց Քեթիոնը իր սածին։ Գսե ոսկին արավ, գսե ժողովուրդեն եւ Եփուտ մշինեց, որ վերջավորության գուրք դարձավ Իսրայելի եւ Իսրայելի ժողովուրդը սկսան այդ Եփուտը բաշտել եւ ինչ բան որ անվնաս գերեվեր վերջավորության կտեսնենք, որ Իսրայելի ժողովրդին որոքայթ եղավ, ինչպես նաև
Քեթիոնի դանը։ Եվ այստեղ կարևոր թասմը կա, որ հաղթությունները սիրելներ, հաղթություններուն պետք է հետևի խոնարհություն եւ զգաստություն։ Եթե ոչ, գնանք այդ հաղթությունեն ետ երթալ նույն դեղը ուրգե հաղթությունը ստացանք։ Հաջողությունը բայկարին վերջը չէ, այլ անիգա նոր փորձությամը սկիզբն է։ Եվ մենք պետք է մեր սրտերը հսկենք, որբեսի այդ փորձության մեջ չինանք։ Հիմա կտեսնենք, որ այսպես շրջանակ օղակ մնե, հաղթություն, փորձություն, ինալ, եթաղթություն, փորձություն ինալ։ Ինչպես կարելի է, որ միշտ հաղթության մեջ մնալ։ Եվ այսօր այդ կարևոր գետն է, որ պիտի սերդենք։ Ինչ որ հաղթությունը մեզի վկայություն կտա, վկայելու Աստծո օրածի մասին, գրնա նույն բանը մեր թագարտը լալ, որու մեջ ինանք եւ ցախողինք եւ այդ մեր վկայությունը գործընծնենք։ 4 երևելի վտանգներ կան հաջողության հետ կապված։ Առաջինը ինքնավստահության զուգակն է։ Երբ որ հաջողությունները գշատնան, մենք շատ թյուրությամբ կրնանք մենք մեզի վստահել, ասելով մենք կրինք ասիգա, մեր ուժով եղավ ինչ որ եղավ։ Եվ ինչ կբադահի, Աստուծո վրա Աստուծո մեկ ախյալ լալեն, կվստահենք մեր անձնական կարողություններուն։ Չեմ գնարսել, քան անգամ ես այս զուգակի մեջ ընկած եմ։ Եվ եթե մեկ ասե որ ինձ չի բադահիր, կսեմ լավ դիտեցեք կյանքենիդ, պիտի տեսնեք, որ այդպես կբադահի։ Եթե ըսկուս չլանք, մենք մեր կարողություններուն վրա ավելի կվստահենք, քան թե Աստուծո։ Երկրորդ դեսանելի վտանգը, որ կապված է հաջողության հետ, հոգևոր մոռացկոդություն է։ Երբ որ փառքավաճենք, շատ անգամ կմոռնանք, թե այդ փառքավաճությունը ուրդեղեն եկավ, եւ կմոռնանք անոր աղբյուրին փարտալու, անոր վեր բարձրացնելու։ Երրորդ, բավդած մեղքեր կսկսին մեջտեղ ելնել մեր կյանքերեն ներս։ Այն բաները, որ առաջ նույն չէին, մեր սրտի մեջ դեղը բահված էին, հիմա կսկսին գլուխնին վերցնել։ Երբ որ կոբասանք կսկսի, երբ որ ուժ գունենանք, այսինքն թիրքի մգասնենք, փամը գլանք, եւ մեր մեջը ադոնք կսկսին այն գուրքերը, որ բահված էին, դուրս անել։ Ինչ են անոնք։ Ակահություն, անհամբերություն եւ դիսցիպլինի բագասը, որ մեջտեղ ուքա մեր հաջողությունեն։ Եվ չորրորդ բանը, որ շատ հստակորեն մեջտեղ գել է, երբ որ կփորձվենք անով, երբ որ հաջողություն գտնենք անալ, ինքնապահությունն է։ Երբ որ գունենանք ամեն բան, հաջողություն, հանգիստ, այդ բանը հավատացյալին գդանի փոխզիջման եւ կամած գրնա Աստուծո հերանալ այդ հաջողության պատճառով։ Եվ կտեսնենք այս 4 կարևոր բաներ, որ ծեր արչեւ դրի, որքան թյուրությամբ կնան գլուխնին վերցնել մեր կյանքերեն ներս եւ մեր հաջողությունը դարձնել անգամ եւս բարդության։ Կալով մեր հատվածին Քեթիոնի պատմության կարևոր 4 դասեր կա, որ այսօր գուզեմ ծեր արչեւ դնել եւ անոնցով մենք այսօր մեր այս պատկամը ավարտենք։ Առաջին կարևոր բանը, որ կտեսնենք Քեթիոնի կյանքի մեջ, հաջողությունը միշտ փորձության առաջնորդ է։ Հաջողության յետևեն փորձություն կա։ Ամեն տեսակ օրհնություն, որ կստանանք, ամեն անգամ, որ ավելի բարձր մեծ օրհնություն կստանանք, ադոր յետևեն ավելի մեծ օրհնություն կստանանք, ավելի մեծ փորձություն յետևեն կսպասե։ Եվ առաջին բանը, որ մեզի գրնա դաբալել, անիգա մեր զորավոր սկալը, մեր ուժը, մեր կարողությունը մեզի
սխալ դեղեր գարաչնորթե։ Երբ որ Իսրայելի ժողովուրդը հաղթություն դարավ, ըսին Քեթյոնի, որ ինքը թագավորը լար իրենց վրա։ Բայց Քեթյոն ասավ չէ, ես չեմ ուզել լալ, դուք Աստված ունիք, Աստված թող թագավոր է ձեր մեջը։ Բայց անշուշտ հոն չի վերջացավ, ուրիշ փամնալ, որ գրնա հետևիլ հաջողության փորձությունը անալ հբարդության փորձությունն է։ Մեկը ինքսինքը կսկսի կարևոր տեսնել, երբ որ հաջողություն գտնե։ Երբ որ մենք մեզի կարևոր տեսնենք, սկսելանք ինալը հոն հաջորդ քայլն է։ Փոխզիչումը, ինչպես Քեթյոնը տեսանք, որ ոսկին արավ, ինչ որ գրնար հաղթության նշանը լալ, Եփուդին դարձուց եւ մարդոց սխալ ուղղություն տվա, որ սկսին Եփուդը ճաշտել փոխանակ Աստուծո։ Եվ անշուշտ մեր գետրոնացումը գրնա սխալ դեղ երթալ։ Կտեսնենք, որ այդ ոսկիը Եփուդը շինելով Իսրայելի գետրոնացումը Աստուծո վրա են դարձավ այդ Եփուդին եւ գսե Իսրայելի ժողովրդին համար, որոքայտ եղավ։ Եվ անշուշտ այսօր մեզ շատ օրինակներ ունենք Սուրբ Գիրքի մեջը, երկրորդ մնացորդած 26-ի մեջը գգարտանք, որ Ոզիա թագավորը գսե մեծ հաջողություններ կդավ, բայց իր սիրտը հբարդացավ եւ ադոր համար գործանվեցավ գսե, բայց երբ ուժովցավ, անոր սիրտը հբարդանալով չարություն հրավ եւ իր դեր Աստուծուն թեմ հանցանք կործեց ու դերոջը դաջարը մտավ, որբեսի խունգի սեղանին վրա խունգ ծխե։ Ոզիան իրավունք չուներ դաջարը մտնելու։ Քահանաբեդին կորձներ ադիգա, բայց այնքան հբարդացավ, որ սավ Աստված ինձ է, Աստված ինձ այս հաջողություններ տվավ։ Հիմա ես կրնամ խունգալ ծխել եւ մտավ դաջարը գսե, որբեսի խունգ ծխե, բայց հետո պատմությունը կտեսնենք, որ ինչպես ինքը ինգավ իր թագավորությունն։ Երկրորդ այս պատմությունը մեզ կսորվեցնե, որ գեղձ խոնարհությունը վտանգավոր բան է։ Քեթյոնի բարակային, ասավ ես թագավոր չեմ ուզել լալ, Աստված թող լա։ Բայց իր մեջը այդ խոնարհությունը գեղձ էր գարձես, որովհետև հետո ինչ որ կբադայի կտեսնենք, որ այդպես չեղավ։ Երբ որ մեկը դուրսեն խոնար խոսի, խոնար գծուցնենք ինքը պայման չէ, որ ասել է, թե այդ անձը ներսենալ խոնար է։ Ինքը չուզեց թագավորը լալ Իսրայելի ժողովրդին վրա, բայց իր կործերը այդ բանը չի ծծուցին։ Կտեսնենք, որ հարուստ բադվավոր կյանքը ապրեցավ թագավորի կյանքի պես։ Ճշմարիտ խոնարհությունը սրելներ խոսքով եւ գործքով նույնը կլա։ Մեր խոնարհությունը կհաստատվի մեր գործերու մեջ եւ ոչ մեր խոսքերու մեջ։ Եվ հբարդությունը քողարկված դագավին հբարդություն է։ Արագած 16-18 գսե գոդորածին արջևեն հբարդություն ու գործանման արջևեն ամփարդավանության ոգին գետավ։ Եվ Արագած 27-21 գսե ինչպես հալոցը արձած ու քուրան ոսկին գփորձե, այսպես ալ մարդը զինք կովող փերանը թող փորձե։ Երկրորդ մասը ուշադրությունների։ Այնպես ալ մարդը զինք կովող փերանը թող փորձե։ Երբ որ մարդիկ քեզի կովելու կսկսին, կրնաս խոնար մնալ, խոսեք կարևոր մասը։ Ամեն կսալ, ասեմ, մեր հին մարդը հոն շատ զորավոր է։ Երբ որ կովասանք կսկսի մեր վրա, շատ թյուրությամբ կրնանք հբարդանալ ասելով, որ նայեցեք ինչ կսենք որի մասից։ Երբեմն, ասիկա, ստեմ տու գալրացեք, ես միտ խոստովանիմ։ Երբեմն մեկը պամը գսեք, լուսին գուկամ գսեմ, կդես ասինչանս այսօր ասանք նսավ իմ մասից։ Իմ գինս է, անշուշտ պամը չէ, լուսին ինձի գսիրե, ես ալ իրեն գսիրեմ, մեր մեջ պամը չի գա, որ հբարդանանք, բայց այդ սելս նույնիսկ հբարդություն գծուցն է, որ
եկավ ասելու որ նայր անց ինձ համար ինչ լավ բան ասավ։ Այսպիսի բզդիկ բաներ են որ սիրելներ մեզի հաղթութենե բարդության գտանին։ Եվ այս բաներն են որ մենք պետք է բաներու մեջ ենք որ զգուշանանք, որովհետև գսե Աստված հագարակ կգենա հբարդներուն։ Լադիգա բահվդած է գանթե դուրսեն բացահայտ է Աստված չի սիրեր հբարդ մարդը։ Սավուղի բարակային առաջին թագավորացի մեջ կգարտանք ինքսինքը խոնար գծուցներ Սավուղ թագավորը եւ շատ մադերներ իր ըրազները խոսքերը այնպես մը ժողովրդին երևցավ որ ինքը խոնար մեկն էր բայց գսե անոր աննազանտությունը մեջտեղ անեց որ ինքը խոնար մեկը չէ Աստուծո թեմ մեղ գործեց որովհետև հբարդ սիրտը ուներ Երորդ մեր օրտնությունները գրնանք գործածել որ թարնան գուրքեր Ինչ բան որ Աստված գուտա մեզի որպես օրտնություն երբեք պետք չէ Աստուծո դերը կրավեն Քեթյոնը գարտացինք որ ոսկին եփուդի դարձուց Ինչ բան որ պետք է Աստուծո փառք բերեր Աստուծո համար գործածվեր գուրքի մթարցավ Եվ Իսրայելի ժողովուրդը սկսավ գսե այդ եփուդը բաշխել Եփուդը արցանի պես բան մնեսենք գուրք անշուշտ գրոնական արժեք ուներ բայց սկսան մարդիկ ադիգա բաշխել Եվ մարդոց գետրոնացումը աստուծմե դարձավ այդ գուրքին արցանին Նույնիսկ լավ բաներ գրնան սիրելներ գուրքեր դառնալ Լանանոնք մեր ընտանիքները լանանոնք մեր հարստությունը որ Աստված տված է մեր ծառայությունը հոգևոր ծառայությունը մեր հաջողությունները բոլորնալ ասոնք գրնան գուրքեր դառնալ երբ Աստուծո դեղը գարնեն երբ զգուշ չլանք շատ թյուրությամբ կնան Աստուծո դեղը կրավել Եվ ամեն անգամ որ մեր կյանքերում մեջ գուրքեր գերևնան, այդ գուրքերը մեզի քերի կդարձնեն, ինչպես անցյալ գիրագի խոսեցանք անոր մասին։ Ինչ բան որ Աստուծո ավելի բարձր դեր կգտնե մեր կյանքերում մեջ, վերջավորության անիգա մեր վրա գիշխե, մենք անոր քերին կդառնանք։ Գուրք կդառնան, ինչպես Եզեկիայի պատմության մեջնալ կգարտանք Այն բղինցե օծը, որ Մովսես շինեց անաբադի մեջ, որ փրկության պատճառ եղավ, անոր գնայեր բղինցե օծինգսե գպեժշկվեր, որովհետև օծեր ելան խայտեցին Իսրայելի ժողովուրդի եւ ով խայտվեր գմերներ, բայց անոր գսե բղինցե օծին գնայեր այդ թունեն գազադեր, բայց Գգարտանք Եզեկիայի ժամանակ կսե մարդիկ սկսան այդ բղինցե օծը բաշխել Գտեսնեք լավ բան մներ փրկություն բերավ բայց սկսան բաշխել ժողովուրդ եւ Եզեկիա ստիպած քանթեց այդ բղինցե օծը որ ժողովուրդը այլևս չբաշխե Եթե այսօրվա մեր աչքերով դիտի դենք Գնամ ասել, որ մեր այսպիսդիկ խաչերը, որ գգախենք մեր վիզերեն, անոնք նույնիսկ գնան մեզի գուրքեր դառնալ, երբ մենք կտնենք մեր վստահությունը այն խաչին վրա եւ ոչ թե խաչյալին վրա։ Զգուշը լանք սիրելներ, օրտնություններ գնան գուրքերու դառնալ։ Եվ վերջին հաջողություն առանց խոնարհության գաստե մեր վրա եւ մեր շրջաններում վրա եւ մեզի հաջորդող սերունդներում վրա Ինչպես գվարվինք հաջողության հետ շատ մեծ աստեցություն կունենա բոլոր անոնց որ մեր յետևեն գուքան Քեթյոնի եփուդը որոքայտ դարձավ գսե իր ընտանիքին եւ հաջորդ սերունդներուն
լավ հաղթություն մտարած էին, հաջողություն ունեցած էին, բայց այդ հաջողությունը չդարավ ժողովրդին այնտեղ, ուր պետք է հասնեին հանգստության, խաղաղության, այլ գսե անոնց բորոքայթը դարձավ։ Եվ այդ եփուդը, որ Քեթիոնը շինեց, ցախողության հիմքը եղավ Իսրայելի ժողովրդին համար։ Ուրեմն սիրելիներ, ճշմարիտ հաջողությունը կբավի խոնարհության մեջ եւ ժամանակի ընթացքին այդ խոնարհությունն է, որ հաղթությունը, հաջողությունը իր դերին գացնե։ Սողոմոնի պատմությունն շատ լավ գիտենք։ Սողոմոն ամենահաջող թագավորներից մեկն էր Իսրայելի պատմության մեջ։ Բայց իր հաջողությունը ցախողության դարձուց, որովհետև արդոնեց, որ իր հբարդությունը եւ գրաբաշխությունը արմադանա իր յանքի մեջ եւ ոչ թե միայն իրեն աստեց, այլ Իսրայելի ժողովրդին եւ հաջորդող սերունդներուն։ Այս է դժվարությունը, սիրելիներ, երբ դերի գուտանք հաջողության, որ իր գործը չի գադարե, մենք կծախողենք մեր հաջորդ արած քայլերու մեջ։ Շատ լավ, ասոնք վնասներն են, վտանգներն են, ինչպես կարելի է այս վտանգներուն թեմ պաշտպանել մենք մեզի։ Առաջին, վարժեցնել մենք մեզի կորձնական երախտագիտության։ Ամենադեն կանոնավորապես Աստուծո շնորհակալ լալ բոլոր իր հայթայթած բաներուն համար, որբեսի մեր գետրոնացումը միան իր շնորհքին վրա ըլլա եւ ոչ թե մեր չանկերուն, մեր ուժերուն։ Շատ կարեւոր է այս մեկը, սիրելիներ։ Շատ թույլությամբ կնանք մեր ուժերուն վրա գետրոնանալ։ Մշակել խոնարհություն ամեն բանի մեջ։ Նախացերն է ճանչնալ, որ Տուն գախյալ ես Աստուծմե, քու աղոթներուդ մեջ եւ քու արած քայլերուդ մեջ օրվա ընթացքին։ Երրորդ, միշտ Տուն քեզի շուրջը հավաքե անցիկ, որ քեզի բիդի քեզմե բիդի հաշիվ բանչեն խոնարհ լալու մեջ։ Երբ որ գլուխդ բարձրանա, քեզի բիդի գարնա նսել, որ ներսես Ետ իջիր, բեղդ կդիր, որովհետև շատ թյուրությամբ կրնանք մենք մեզի այս հբարդության մեջ գտնել։ Հավատացյալներ, որ մեզի հաշվեդու պիտի բռնեն մեր յանքին մեջը։ Ուրեմն սիրելիներ, այս Քեթիոնի պատմությունը մեզի կսորվեցնե, որ հաջողությունը վերջին գայարանը չէ։ Հաջողությունը մեզի խնամակալության քնության կդանի, թե ինչպես պիտի այդ հաջողությունը դանենք մեր յանքերներս։ Ինչպես հաղթությունը կդանենք մեր յանքերներս, նույնքան կարևոր է, որ ինչպես կհաղթենք, նույնքան կարևոր է, ինչպես հաղթությունը կբահենք մեր յանքերներս։ Եվ եթե իրապես պիտի ըլլանք մեծ Աստուծո թագավորության մեջ, հաղթություն դանիլը չէ, բայց անգե վերջը խոնար մնալն է, հավատարիմ մնալն է, հնազանդ ըլլալն է, որբեսի այդ հաղթանակի մեջ կարնանք ապրիլ։ Քեթիոնի սխալները այսօր շատ հստակ էին մեզի։ Եվ մենք ալ սիրելիներ նույն սխալները չնենք։ Պետք է միշտ պահպանենք մեր սրտերը, հիշելով, որ Աստված է, որ մեզի հաջողություն կտա, եւ ամեն փառքը միշտ Աստուծո դանիլ։ Իմ աղոթքս է, որ հաղթություն է որ տանենք, on հաղթական մնանք եւ իդ հաջորդ փորձության չմատնվենք։ Տերը օրհնե բոլորիդ։ Պիտի աղոթենք եւ հայրենի բաժինը պիտի վերջացնենք։ Ետնարար այսօր տեսանք, որ որքան թյուրությունով հաղթութենե վերջ կրնանք փորձության մատնվել եւ ադոր պատճառները մեկը մեր հբարդությունն է, ով դեր մեզի ազատ է
մեր հբարդութենեն, որ գաչորթե մեր հաջողության, օգնե որ միշտ խոնար մնանք, որքանալ բարձր դեղեր հասնենք, օգնե որ ով դեր քու օրտնություններդ գուրքերու չվերածենք, բաբանե մեր սիրտերը, մեր աննգատ փոխսիչումներեն ով դեր, եւ դուր մեզի շնորհքը, որբեսի միշտ քեզի թարնանք հաղթութենե վերջ մեր գետրոնացումը քու վրա դլա եւ պաշտպանե մեզի բոլոր այն բդանքներեն, որ գուքան մեր հաղթությունները վերջ Հիսուսի անունով խնդրենք